Անի, երեք որ գիշերը գնացին գնունուտուն ու հիմացանք, որ գնունին անհետացելը, ես անմիջապես քեզ զանգեցի։ Ուր էիր? Տանը։ Զանգեցի, հեռախոսը տանջատած էր։ Հետո զանգեցի տուն, չպատասխանեցիր։ Հա, տան հեռախոսն էլ էի անջատել։ Արտակն էր զանգում։ Ան, երեք հարսանիքի ժամանակ Արտակի հետ կրվեցի։ Ու Տիգրանը խփեց Արտակին։ Ինչ? Հա, Բաքում էինք, ոչ մեկ չնկատեց, հետո Տիգրանը ինձ տուն տարավ։ Հայ, քեզ բան, ոչ մի բան չեմ նկատել։ Ես խնդրեցի, որ քեզ ասի, որ գնացել եմ, ուղղակի չէի ուզում այդ վիճակով քեզ հետ խոսեի, երևի մոռացել եմ։ Պարզ է։ Դրանց հետո Արտակը զանգում էր, անջատում էի, դրա համար անջատեցի։ Իսկ այսօր Արտակը մի տեսակ հանգիստ էր երևում, ցույց չի տալիս, որ երեկ ինչ-որ բան է եղել։ Ան, Արտակը… Ինչ? Ան, լսի, ինչ եմ ասում։ Մենակ խնդրում եմ, չմտածես, որ գժվել եմ, բայց Արտակը իրոք իրան տարօրինակ ա պահում։ Իրան նենց ա պահում, ինքը ոչինչ չի եղել։ Անգամ չզարմացավ, հասկանում ես, որ իմացավ Տիգրանը անհետացել ա։ Անա, չգիտեմ։ Անի, բայց մենք այդ մասին ընկերությունում չենք ասել։ Աննա, հա, ես եմ ասել իրեն։ Ինքը չզարմացավ, որ իմացավ, ոչ էլ խոսեց երեկվա մասին, ավելին, ան, ինքը ոնց որ, չգիտեմ, ինքը ոնց որ իմանար, որ Տիգրանը այսօր չի գալու։ Առավոտյան ես էլ չգիտեի, որ Տիգրանը չի գալու։ Բոլորը սպասում էին, որ ժողով ա լինելու, իսկ ինքը այնքան հանգիստ էր ու ուզում էր գնար։ Հասկանում ես, այդ ամեն ինչը շատ տարօրինակ ա։ Ինքը ընդհանրապես չզարմացավ, որ իմացավ Տիգրանը չի գալու, ոնց որ ինքը իմանար։ Հետո մինչև քո ու Նարեկի գալը արդեն բոլորը իմացել էին։ Հիմա եմ հասկանում, որ բոլորը տենց խոսում էին, ինձ ոչ մեկ ոչ մի բան չէր ասել։ Աննա, բայց մեկ Արտակը տարօրինակ ա, ոնց ուզում ես հասկացի։ Անի, ինչ ես ուզում ասել դրանով։ Չգիտեմ, Աննա։ Լավ, դու ավելի լավ ատուն գնա, գնա, այսօր հանգստացի, բայց խնդրում եմ, վաղը անպայման արի, ես առանց քեզ չեմ կարող, հիմա ինձ համար շատ դժվար է։ Լավ, Նարեկ, ինչ ես անում, վերջացրու։ Հերիքա, Նարեկ, Հերիքա, ես քեզ ասում եմ, վերջացրու։ Դադ, ես հարբեցող չեմ։ Նարեկ, դու երբևէ տեսել ես, որ հայրդ իրեն էսպես պահի, ինչ էլ որ պատահած լինի, դու իրավունք չունես քեզ նման ձևով պահելու, իրավունք չունես։
Հիմա որ հայրը տանը չի, դու պետք ա գնել այստեղ։ Բանես, կարծում ես ինձ համար հեշտ ա, Նարեկ ջան, երեխես չկա, չգիտեմ որտեղ ա, ինչ վիճակում ա, սիրտս քիչ ա մնում պայթի, Նարեկ, աշխարհը գլխի շուր ա եկել, շուր։ Գներես տա ջան, գներես։ Երևի ոստիկանությունից են, տատ բետու բարձացի վերով մենք խոսանք մի քիչ, լավ։ Նարեկ ջան, կարավոր է բեր լուր ունեն, հա։ Որ լուր ունի, ես ամեն ինչ քեզ կպատեմ, լավ, դու բարձացի վերով մենք քիչ խոսանք։ Լավ տա ջան, գնանք։ Նարեկ բալես, էլ չխմես տղա։ Ինչն ասաց, սպասում է ձեզ, լսում եմ։ Նարեկ ջան, մենք քիչ թե շատ տեղեկացված են գործի մասին, նախ կուզեն այն մեքենան ու անձնական իրերը նայել, բայց մինչ այդ մի քանի հարց ունենք։ Խնդրեմ ձեր հարցը։ Երեք դուք հարսանիքին մասնակցել եք։ Հա, մենք հարսանիքից էինք գալիս, հետո մենք բոլորս եկանք տուն, հետո ես դուրս եկա, պապան չկար։ Իսկ աղմուկ չեք լսել։ Չէ, աղմուկ չկար։ Իսկ եթե աղմուկ լիներ, տանը կլսվեր։ Չէ, ամեն դեպքում չէր լսվի։ Չէ, չէր լսվի, բայց փողոցում ասող մեքենա ձայները լսում են, բայց թվում ա չէ, չէր լսվի։ Լավ, պարզ ա, իսկ հեռախոսը։ Հեռախոսը։ Հա, հեռախոսը, իդեպ հեռախոսը մեքենայի տակ էր ընկած, չգիտեմ ոնց էր հայտնվել այդ։ Իսկ հիմա ուր է հեռախոսը։ Ուղղակի ինձ ասացին, որ երեկվանից իրեր կան մեքենայի մեջ մնացած։ Հա, մի րոպե։ Այո, լսում եմ։ Ներեցեք, ո՞վ է։